ողջույն բոլորին այսօր որոշեցի անել ռևյու իմ կողմից նոր փորձարկված ճիշտა ինքը նոր չի ինքը բավական հայտնի տարբերակա Windows 10-ի լինեյկայի մեջ ուղղակի ես եմ նոր իրանը փորձարկել, ուսումնասիրել, համոզվել, որ ինքը Լիովին աշխատունակ է, կարելի է իրան օգտագործել ոչ միայն դեսքթոփներում, այնայայ նոութբուքերում, նոութբուքերում, որոնք բավական քիչ պարամետրեր ունեն ու ռեսուրսներ քիչ ունեն, էլի, օգտագործման ֆիզիկական sense-ով ասեմ։ Է, վերսիան կոչվում է Windows 10 Enterprise LTSC B, այսինքն երկար ծառայության ժամկետով ը ծրագիր բացվում է ինքը որպես long term uh, service branch, այսինքն ես միած ստուգեմ, ես դες ճիշտ ցավ ասեցի, որովհետեւ հնարավոր է ինչ-որ անգլերենս ինձ падվադիտյանի։ Лав, մի խոսքով, սրան դեր կարա դառնանք, կարևորնա որ ինքը բացվում ա ապավումը որպես երկար ծառայության գործոն ունեցող ծրագիր հիմնականում այս վերսիան օգտագործվում է բիզնես որոշումներում, մեծ կորպորացիաներում, շատ քանակ ունեցող, շատ աշխատանքի քանակ ունեցող երկար ժամկետով աշխատելու համար նախատեսված համակարգիչների վրա, որոնք օինակն առնախատեսված են տարբեր հաշվարկների համար, տարբեր բազաների համար, ուղղակի օֆիսում աշխատելու համար, որտեղ բնականաբար Պետք չեն են բոլոր ֆիշկաները, բոլոր ինչ որ կողմակի ծրագրերը, տարբեր tablet-mode-երը, տարբեր yesiv-ինչ ընդ է մափերը օգտագործում, տարբեր messenger-ներ, տարբեր խաղերի եւ ծրագրերի աջերժկաներ, ներբեռնել։ Ու պետքա ուղակի հասարակ լիովին զրկված ավելորտ բաներից, ստաբիլ աշխատող թարմ համակարգ, որի վրա update կլինեն բոլոր browser-ները, բոլոր codec-ները, player-ները եւ այլն եւ այլն և плюс դրան ը լիո կոնկրետ enterprise-ից այս ծրագիրը մի քանի անգամ թեթև է որտեվ եթե enterprise-ը օգտագործել եք, այնտեղ էլ կան որոշակի application-ներ, ծրագրեր, որոշ setting-ներ ավելացրած, այսինքն ինքը կոպիտ ասած մեջտեղն է գտնվում home-ի ու pro-ի վերսիաների։ Հիմա ես կբացատրեմ ցույց կտամ ավելի ճիշտ, ի՞նչ է բացակայում համապատասխանում ու պրովերսիաների։ Ինչ պլյուսներ կա, ինչ մինուսներ կա։ Ուրեմն սկսեմ նրանից, որ իրա ուստանով կան ինքը լիովին նման է սովորական Windows 10-ի լյուբոյի զորկայի հիմն տեղադրմանը։ Բացի այդ, ի տարբերություն Pro-ի, որտեղ դες որտեղ դες առաջարկում է Cortana-ի նաստրոյկա, առաջարկում է տարբեր ինչ որ դոմեյնային համ նաստրոյկաներ անել այդ ամեն ինչը ստեղ բացակայմա ստեղ մոտավորապես 3-4 քլիկով դու կարող ես տեղադրել ցրագիրը ինքը շատ արագ է նստում ցրագիրը իմ դեպքում նույն իմ համակարգը թույլ չի բավական ես լավ մեքենայի վրա եմ տեղադրել իմ նաստրոյկաներ իմ պարամետրեր դες ցուստամ իմ սովորական հին համակարգիչն է i5 2300 4 միջուկանի турբոբուստ համակարգի աջերշկով 8 GB օպերատիվ հիշողություն, մի հատ բան եល ավելացնեմ, ես էս փորձարկում անելու համար անջատել եմ իմ վիդեոկարտան, ես հանել եմ իմ վիդեոկարտան ու թողել եմ սովորական HD գրաֆիկսը։ Որտենամ թե ոնց է ինքը, նու բնականաբար Վիդեոկարտայի արկայությունը շատ-շատ լավացնում է աշխատանքի համակարգի, ինքը գրաֆիկական ռեսսելյովին վերցնում է իր վրա։ Նույնի տարբերությունը նոթբուքերի, որը վրա կա համ դիսկրետնի վիդեոկարտա, համ on board, այսինքն սովորական աշխատանքի վաղտ աշխատում է on board-ը, գրաֆիկայի ցաներաբեռնված վիճակներում արդեն ակտիվանում է դիսկրետնի քարտան AMD-ա, NVIDIA-ա եւ այլն ին վիդեոկարտան օնբորդը բավականին է դե պրոցեսորն է մայր պլատանը 13 102 13 թվականի սարքեր են իրանք արդեն նոր չեն բայց դեռ ակտուալ են վիդեոկարտас հասարակ HD գրաֆիկսա ես էս ցույց եմ տալ ներամար որ դուք հասկանաք թե իր արագությունը այս ծրագրի օպ, օպտիմալությունը ինչքան լավն է Աստեղ կարող ենք ներքևը տեսնել, որ ինքը, ասում եմ, որ 16 թվականի զորկա է, ես արդեն ունեմ դեր, ունեմ 89 օր։ Ինքը 90 օր ուրեմն ակտիվացումը արկա է, ինքը ակտիվացված հա, է։ 90 օր հետո հավանաբար կուսի կլյուч։ Դե արդեն էստեղ դուք եք որոշում արնել լիցենզիան իրա թե ասենք օգտվել տես ծրագրերից ոնց որ օինակ KMS նա կամ ուրիշ ակտիվատորներ, որ ձες կտան ակտիվացրած, բայց ջարթած Windows։ តើ արդեն դուք եք որոշում։ Անտես բնականաբար KMS-ը օգտագործեմ, հնարավոր է դրա մասին էլ ես ձեզ review անեմ։ Անցնենք կոնկրետ բուն ծրագրերին։ Ուրեմն ինչա ստեղ փոխվել։ Նախ տարաչինը, որ մտնում եք Start Menu, իրա կողքից կորածա այս panel-ը այս panel-ը, որտեղ իրամոթ կար տարբեր խաղեր, app story, story match-ի նորությունները, կարագ էստեղ ավելացնել ձեր հիմնական edge-երը, տարբեր nastroikan-եր եւ այլն եւ այլն։ Ինչպես տեսնում ենք, շատ հասարակ menu bar-ը։ Հետո իջնելով տեսնում եք, որ control panel-ն ավելացած, black note-ը կա, macro-նա թողած, snipping tool-ս շատ լավ ծրագիր է, իրան պետք էլ չեր անել հետո նու քանի սկայպի վրա ենք եկեք ասեմ որ եթե նկատել եք Windows 10-ի վրա Skype ուստանովկա անելուց ինքը սկզբից ասումა որ դու պետք է Skype-ը cache store-ից քանի որ համակարգի վրա store-ի կա Քանի որ համակարգի վրա 스토ร์ չկա, ինքը ասում է որ 스토ร์ գույցուն չունի համակարգիդ մեջ ու ուղարկում է օֆիցիալ site։ Օֆիցիալ site-ում երբ որ մենք ուզում ենք ներբեռնել Skype-ը get կոճակին սեղմելով, ինքը ասում է որ ես չեմ կարող, քանի որ այս համակարգի համար ես նախատեսված չեմ։ ու մեզ առաջարկում է ներբեռնել classic Skype-ը։ Այսինքն, մեր կողմից արդեն մොරածված այս հասարակ Skype-ը, որի version-ն է 7.41, Սա Classic Skype-ն է։ Ինքը լիովին լավ աշխատում է։ Հետո Ա- սա hec Ա- տեսնում եք, որ PowerShell-ը կա։ PowerShell-ը ասեմ, որ դա CMD-ի Ավելի զարգացած տարբերակն է, ավելի շատ ֆունկցիոնալով։ Նույն հիմնականը պետք է են լինում ավելի խորացված համակարգի նաուստրիկաները, մար կամ ասենք որոշակի կարքավորումներ տալու համար։ Ես չգիտեմ այստեղ կոնկրետ այն պարամետրերը, որ օգտվում են մնացած բաների մեջ, համակարգերի մեջ, կաշխատի PowerShell-ում թե ոչ, մի խոսքով PowerShell-ը կա։ Հետո Գալիս ենք պարամետր։ Պարամետրերը ասեմ ինքը բավականին էլի թեթևացրած է։ Home-ի թեթևաց, ու Pro-ի մեջ ավելի շատ են նստրոյկաները, այստեղ ավելի թեթև է, այստեղ ունենք հիմնականը, այսինքն սիստեման ունենք, որը էլի պահպանած է։ Ուշադություն դարձնենք իրա նստած ծրագրերին, չեք ներեք։ Ահա, ծրագրերը։ Ինչպես տեսնում ենք, ոչ մի ավելորդ բան ընդհանրապես ոչ մի application-ն իր կողմից ոնդե mail-ը, maps-ը, tips-ը, ոնդե իրա, չգիտեմ, ինչ տարբեր messenger-ներ, ոնդե call, ոնդե people bond, ոչ մի բան այնց բան չկա։ Նույն ձև էլ ամեն ինչը հանածა կոնկրետ taskbar-ի настройկայev մտնելուց։ Ծրագրերը ոչ մի բան մեջ չկա, ոչ մի ավելորդություն։ Իրա ծրագրերից գայլը ասել չկա իր ծրագրերից։ Նու հիմնական բաները թողած է, այնտեղ default programs դնել, բան անել, պիտանյայի կարգավորում, համակայի մասին կարանք իմանանք, ոնց տեսնում ենք ինքը 1607 сборկայի վրա է հիմնված։ Ինչպես գիտենք, PC uh, desktop-նի տարբերակը այսօր վերջի տարբերակնա 1803-ը։ Այսինքն սա մի քանի անգամ հին ядро-յա կամ build, ավելի ճիշտ է տենց ասել տեսնում եք որ համակարգը ճիշտ են քաշել ու ես հետո ցուս կտամ LTSB վերսիանը Enterprise տարբերակը 16 թվականի Ա, հետո թողածա устройство استեղ voz nokatumek ոչ մի tablet model-ի եսիմ ինչեր չկան ցանցի նաստրոյկաները նույննա personalization ունենք այստեղ ելի բավական քչոտա հիմնական բաներով նախատեսված թեմանի մեջ էլի կարանք դեսքտոփի նստրոյկաները տանք, իկոկաներ նշենք, ընտրենք։ Ուճոտնի զապսի մեջ ստեղծենք նորը, пароլ դնենք, ամեն ինչ հիմնականը կա, այն ինչ որ մեզ պետք է։ Հետո լեզուներին անդրադառնանք, ես ցուստամ, որ կոնկրետ AES բորկան ունի միայն անգլերեն։ Այսինքն, ինտերֆեյսինքը ավտոմատ նստում է անգլերեն։ Մենք չենք կարող ընտրել, ասենք, ուրիշ լեզու, ոնց որ Prona կամ թեկոս հոմը դրա համար ինչ ենք մենք անում դրա համար մենք գալիս ենք դրա, դրա համար մենք գալիս ենք անգլերի դեպքում կլնի ահա ը դրա համար գալիս ենք լեզուների պարամետրեր անգլերենում ինքը կկոճվի language-ը send location ոնց որ եթե չեմ սխալվում կամ չէ կներեք language and time, այո։ Մտնում եք իրա մեջ, գալիս ենք region-ի բաժինը, աստեղ կտեսնենք որ ես արդեն ուստանովկա եմ արել ռուսերենը, բայց դրա համար դալիս ենք dabav idiiz-ը կամ add language, աստեղ ասենք կգտնում ենք մեր ուզած լեզուն։ Նու մեր դեպքում russian-ն է պետք rush-ը։ Մտնում եք rush-ը ու դե ինքը չավելացրած որտեվ արդեն կա։ Հետո rush-նի մեջ մտնում ենք և, options ուստեղ սպասում ենք, որ ինքը download անի և, language pack-ը։ Քանի որ ես արդեն տեղադրել եմ, ինքը սեղ ցույց է տալի ուրիշ nastroikaner բայց քանի որ իմոտ արդեն սահ քաշած է, ես ցույց տամ ոնց մենք դնենք կոնկրետ լեզուն ինտերֆեյսը ռուսերեն։ Գալիս ենք այստեղ։ Այստեղ սեղմում ենք language։ Այստեղ գալիս ենք advanced options։ Ուստեղ արդեն ինտերֆեյս, ինտերֆեյսի լեզուն Windows-ի ինչպես տեսնում եք, իմոտ հիմնականը դնած էր English United States։ Աստեղ կա առաջան արաշը, եթե ձեր մոտ ամեն ինչ նորմալ language pack-ը քաշրလာ, բայց պետք է սպասեք, որտեղ ինքը մի անգամից չի ստեղ, չի առաջանա։ Ընտրում ենք ռաշընը ու դրանից հետո սահրանցից հետո ինքը լոգոֆա ուզում։ Լոգոֆանից հետո դուք կտեսնեք, որ ինքը փոխելա լեզուն։ Իհարկե log on լինելուց հետո։ Աստեղ ի՞նչ կա։ Տեստը հիմնական բաներն են, այնտեղ էկրանի լուպա, տարբեր կոնտրաստներ բարձաստնել, տալբեր մշկայի օպշններ սա անցանք կա կոնֆիդենցիալность որտեղերը հիմնական բաներն է կանականջատենք ու միացնենք մեստապալաժենյան, կամերայի նստրոյկաներ, միկրոֆոն եւ այլն եւ այլն ու իհարկե կա ափդեյթը ափդեյթը ես ձեզ ասեմ, ափդեյթը ինչն է հետաքրքիր, կոնկրետ վերսիայում օրինակ եթե Home ու Pro վերսիայում Windows 10-ը ափդայթը անում շատ մեծ ծավալներ, մոտ ըստ ոչ միջև 3-4 ጊգաբայթ կարա հասնի Այս version-ը մենք ստանում ենք միայն n են critical update-ները, միայն հիմնական համակարգի համար նախատեսված լավ արդեն ստուգված update-ները, որոնք ստուգվել են Home-ի ու Pro-ի վրա։ Այսինքն LTSB version-ը ստանում է update ամենավերջում, ստուգված Իրանից առաջ գտնվող version-ներից։ Ու հետո նոր մենք ներբեռնում ենք, ինքը շատ քիչ update-ները, օրինակ 3 համակարգը դնելուց հետո ինքը գտավ մոտավորապես 7-8 update ու իրանք շատ փոքր է ինչ abscess-ով։ Ինանք նախատեսված էին մենակ համակարգի պաշտպանության վրա, համակարգի TeV-ից շատ կարճ, restart-ը արեց շատ շուտ։ Այսինքն մենք չենք սпасում ամբողջ գիշեր update-ի քաշը 3 GB, ինքը դառնա 19 1706, 1709, 1803, չի աթում, այդ build-երը չկաստեղ։ Ինք update-ը անում շատ փոքր ծավալ մենակ հիմնական update-ներ, որոնք արդեն ստուգված են մնացած համակարգերի մեջ։ Ա, հետո ծրագրերից Ա, նորից առրադարնանք այս սłużebный image ինչպես տեսնում ենք antivirus-ը ինքը Windows 10-ի Defender-ը չի ինքսավորական mesh ծանոթ essential-նա, որը կար դեռ Windows 7-ի մեջ Windows 7-ի essential-ը դառելա իր Defender, նո մի քիչ փոփոխած, այսինքն եմենք պարամետրերի համար, ել չենք մատնում realная защита, да я симур, հետո նոր անջատում իր real time-ը, որ ասենք տեղադրենք ծրագրեր, որ քրեքերը չջջնջվի։ Դրան марք սխում ենք պարամետրը, ընդհանեն անջատում այս կոճակը։ Ու վсё, ինքը սովորական essential ն ոչ մի ավելորդություն, ոչ մի։ Հետո։ Ահա։ Command строка-ն կա, sovereign панел управления-ն կա, image-ալոց ասեմ, որ աչք կլիկեինք անում ու գալիս էինք programs and futures Գալիս է совորական Windows 10-ից արդեն սովորական դառած Add and Remove Programs-ը, այսինքն այն Windows 10-ն է, կա, բայց հիմնականը համարվում է սա։ Ինչպես տեսնում եք, շատ թե թեվա ոչ մի բան համակարգի կոմից դրված չի։ Ահա դո <coughs> սպեց վъзможности match նույն բաներնա թողած ոնց կար 7-ի match ու բոլորի match հիմա ស្տեղ կա սովորական հա տեսեք ուրեմն ու firewall-ը թողածա նույն Windows 7-ինը ինչը շատ հայեշտա հարմարա ու հաճելի է իրա մեջ մենք շատ շուտ ենք գտնում էզ ինչ որ պետքա չեմ ասում 10-ինը watt-նա հավանաբար ավելի լավ աշխատած կենն ավելի շատ իր հնարավորություններով, բայց կոնկրետ այս բանին firewall-ը թողածა սովորական 7-ինը։ Հետո։ Ա- Ինչ ունենք այստեղ։ Օպտիմիզացիա, defragmentator, սովորական սովորական defragmentator նաեջը, որը դեր կար XP-ի ժամանակ նույն XP-ի դեֆրագմենտատորնա, ինչը ես միշտ ուզեցել եմ ունենալ 10-ի մեջ, որովհետև 10-ը դա չես կարող հասկանաս, ինքը իբբե դեֆրագմենտացիա արես, թե ոչ։ Տոկոսը գնում ասում, օքեյ, վերջ։ Աջիստկա դիսկը, ոնց հասկանամ, նույն Windows XP-ից եկած cleaner-նա մեջը, ինք շատ հաճելի է, հետո ո, հետա քրքիրա, մեջը RAM-ը ստուգելու իրա application-ն դրած, որը երևի թե կնկատեք, որ Windows-ը safe mode-ա մտնում 7-ի մեջ ու կարագիչնենք tab-ով ներքև, ընտրենք memory դե diagnostic, այս ամը ծրածա հենց համակարգի մեջ։ Հավանաբար click անենք, իքը կասի, որ պետքա restart-ը տնեն, բայց ես հիմա չեմ ուզում։ Հետո, օ, ըը Microsoft Edge-ը էլ գույցուն չունի, այդտեղ, սովորական explorer-ը Explorer ոնց որ 11-ն է, հա, եթե չեմ սխալվում, եկեք նայենք։ Հա, Explorer 11, ծիչում ապդեյթների թույլատրությամբ, շատ լավ է։ Էջը իհարկե ինչ շատ դուր էր գալի, բայց ես դեմ չեմ, ինձ Explorer-ը միշտ դուր է եկել, ես չեմ համաձայն չեմ այն մարդկանց հետ, ովքեր միշտ մեմեր են սարկում կամ ինչ-որ ցիծաղում են, են ես ծրագրվա հետո նո մի հատ միակ պլյուսը կայլի ասելստեղ այնա որ իրա մեջից հանածա պրոսմոտոր ֆոտոգրաֆի ընդհանրապես ինքը ծրագիր դրած չի ու եթե ես հիմա jpeg բացեմ ասենք եթե իմոտ office-ի չլիներ ինքը բացելերը explorer-ով հիմա եթե այսենք հիմնականում այսենց էլ բացում Ճիշտ է, շատ արագ է բացվում կստացի Windows 10-ի picture ծրագիրը, որը մի քիչ չգիտեմ, շատ է մտածում ծննկար ծնկար ծացելուց առաջ, քանի որ ինքը բացի ProSmartor-chic ինքը նաև redactor-ա, ու բավական հաճելի redactor-ա, հաջող redactor-ա, իրանով շատ-շատ բան կարասանես։ Ինքը շատ ինձ դուր է գալի։ Բայց կոնկրետ այս վերսիայում նկարն այլ կայլա default-նի ծրագիրը՝ դա explorer-ն է իհարկե դուք կարող եք office դնել կամ ուրիշ ծրագիր օգտագործեք ահագին այսօր ենքան բաներ կան file manager-ներ կա picture manager-ներ կա որ դաժե խոսալ դրա մասին չի արժի քանի որ մանավանդ եթե իրա встроен browser-ը կա մենք խնդիր չունենք ընդհանրապես իմ դեպքում ես նկար նայեմ office picture manager-ով միակ պլյուսը դեր մինուսը կներեք միակ մինուսը դեր դա եմ քթել որ ինքը պրաստ մոտրշիկը չգիտես ինչի հանածած ծրագրի մեջից ու համարենք դա ոչ թե մինուս, այլ չգիտեմ օպտիմիզացիա հետո թողածը սովորական paint-ը, այսքան paint 3D, 3D modeling-ի եսիմի ինչ այնտեղ տարբեր մոդուլներ, բաներ այդեղ գոյություն չունի։ 3D printer-ով աշխատելու ծրագիր չկա ոչ մի բան այդտեղ չկա, տա ինձ բաներ չկա։ Այսինքն, եթե դուք զբաղվում եք լուրջ գործերով, լուրջ ծրագրերա ձեզ պետք, բնականաբար ավելի նախընտրելի է տեղադրել Pro, ու կամ կամ Home, որտեղ այնտեղ էլի կան այդ ամեն ինչը, 3D մոդելինգը կա, 3D paint-ը կա, 3D print-ը կա, ամեն ինչ կա։ Այս վերսիան նախատեսված է Liovin, Tetev, ահա որ օպտիմիզացված, ահա որ լավ իմաստով օպտիմիզացված համակարգ ստեղ կլասիկ կալկուլյատորնա ոչ թե 10-ինը, որ ինձ դուր էր գալի, բայց ես այնտեղ չի կկախեմ ինձ որ կալկուլյատոր չկա, эսիկա, средство просмотр XPS։ Ես արշը փոթեցի բանի հետ են, silver light-ի հետ մի քիչ ի կոնքան նման էր։ Ла, وانցանք առաջ, այդ մեծ դժվար է պետքա։ Մի խոսքով ու, հա, մեկ էլ մի բան, ինքը player-ը Այսինքն այնը TV movie player-ըստեղ չկա, չկա իր media player-ը ու դրա փոխարեն կա classic media player, որը ես չեմ փոխարինի ոչ մի բանի հետ, եթե ճիշտ ասեմ։ Սրան համ equalizer-նա հոյակապ համ իր աշխատելը ամեն ինչը ընտիր էս media player-ի մեջ ու ես շատ գոհ եմ որ այս version-ը վերադարձրել են հին media player-ը, դա լիովին ընտիր է։ Հիմա անցանք կոնկրետ resource-ներին ռեսուրսները ինչպես տեսնում ենք, ըը պրոցեսորը 10%-ած առնաբեռնված, իսկ ովա իրան առնաբեռնը, հա, բանդիկապը նոր նորմալ է, որ ինքնա առնաբեռն է, հիշողությունս, սենց ասեմ, երբ որ համակարգը նոր տեղադրվեց, ռամից ինքը խլում է ֆենոմենալ 940 մեգաբայթ։ Ես դնում եի դрайվերներ, ա, դрайվերներ driver-ների մասը ինչն է հետաքրքիր։ Չնայած նրան, որ մենք ուստանովկայի ժամանակ ես անջատեցի բոլոր բաները, սլայդերը, այսինքն options-ի սլայդերը, այնտեղ location-ն, այնտեղ ինֆորմացիայի հավաքումը իմ համար գովածդի օպտիմիզացիա եւ այլն, եւ այլն, նայev այնտեղ կար պუნქտ ստանալ update-ներ թե ծրագրային, թե այլ application-ների համար Microsoft-ի server-ից։ Ես դրա ծիճքանել հանեցի։ Եթե ես մտածեցի՝ մի գուցե ինքը չի թող ես ավտոմատ իմ դրայվերները ափդեյթ լինեն, երբ որ ես ցանցին կապնեմ, բայց չէ։ ա, Մի քանի րոպե հետո իմոտ ափդեյթ եղավ համիմ չիպսետը, համիմ վիդեոկարտան։ Մնացածի հետ գործողություն պեչեր անել, ուզում եմ ասեմ, այդ ամեն ինչը մնացել է, ուզում եմ ասեմ, այդ հանած չի։ Ինքը ավտոմատ սերվերից իրա դրայվերները քաշում է ու կարգավորում է։ Հա, ուրեմն համբյուտեր միացնելուց ֆորմատից հետո ինքը քխլում էր ընդամենը մոտ 950-ին 40 մեգաբայթ, հետո Chrome-ը օգտագործելով, բանով ինքը açեց։ Ну հիմա ոնց տեսնում եք՝ իմոտ Chrome-ը լա բացած, ես ծրագիր եմ օգտագործում զայնագրման համակարգն աշխատում ու խլում է ընդամենը 1.8 ጊգաբայթ։ Դա շատ քիչ է։ Windows 10-ի համար ըստ Երբ որ նա աշխատում է բրաուզերով ու ուրիշ ծրագրով կողքից, որը բավական ռեսուրս է խլում, այսքան սթրիմ անելը, ցայնագրելը, վիդեո ցայնագրելը դա բավական ռեսուրսակիր բան է։ Ոնց տեստում եմ, ոնց տեստում եմ իմ այդ մակուր 6 ጊգ ազատ է, winch esteros вообще ծանրաբեռնված չի, Ա, ինչքան է սախլում, ը գիլո նու կոպիտ ասած կոպեկներ ցածս է ցարաբեռնված մի խոսքով ռեսուրսները շատ լավ վիճակում ա ինքը շատ քիչ բանապահանջում համակարգչից եթե սրա ակտիվացիայի հարցնելուցվի իմ կարծիքով ես լիովին կանցնեմ այս համակարգի թե իմ նոր համակարգչի վրա թե այս հնից վրա թե աշխատանքի վայրում եւ խորդ կտամ տեղադրել ու գոնե փորձել տեղադրել նեթբուքերի վրա որոնք դաժ վինդոզ 7-ով ինքը շատ շուտ մեռնում էր չեմ խոսում այլ 10-ի մասին, որտեղ ինքը բաբշե շատ ա, ռեսուրս բանջող ծրագրեր են, իձ նեդբուքերը մանավանդ են ա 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 Download-ը անել շատ հեշտ է։ Մենք ուղղակի փնտրվիկում գրում ենք Windows 10 Enterprise LTSCB download։ Սերչից հետո տեսնում ենք, որ ամենասկզբից բերում է հենց Microsoft-ի կայքը։ Մենք գնում ենք այդ կայք։ Ինչ ունենք այստեղ։ Ես ցախ փակեմ, որ ձեզ ավելի ճարծ լինի։ Ուրեմն ունենք այս տարբերակը բացում ենք պլյուսը, ստեղ ինքը հարցնում է որն ես ուզում Enterprise, այսինքն կազմակերպության համար նախատեսված Windows 10 թե LTSB։ Մենք ընտրում ենք LTSB։ Continue-ալուց հետո ինքը մեզ հարցնում է քանի բիթանոց համակարգաձես պետք։ Բիթերը ցածատրեմ։ Եթե ձեր համակարգչի վրա 4 GB-ա կամ քիչ, քիչ դեպքում մենք ընտրում ենք 32 bit, որովհետև 32 bit կարկավորում ունեցող համակարգը տեսնում է ընդհանրապես 3.42 գիգաբայթ ռամ։ Այսինքն մենք կորցնում ենք մոտ 600 մեգաբայթ ռեսուրս։ Եթե ձեր համակարգի վրա դրածա 4 կամ 4-ից ավել ռամ, մենք ավել, ա ხотя միջև 128 ტოლი ავելել, માનავთ, ეს ორვა համար ինքը პაზერშკა ყანი։ Մի խոսքով, 4 ու 4-ից აველე ოზույի դեպքում እንտրում ենք 64 bit։ Աստեղ ինքը մեզ հարցնումა ინգլեսով, ինչպես տენում ենք rush-ն չկա, դրա համար մենք እንտրում ենք English։ English-ը ընտրելուց հետո, որ տալիս ենք download, ինքը քաշումა 50։ Ինքը ծավալը շատ փոքրა, 64 bit-ինը 3.3 GB։ 32-բիթին է, 2.5 ጊգաբայթ։ Այսինքն մենզ լիովին կհերիքի 4 ጊգաբայտանոց флэշկա, որ մենք սարկենք իրան Zagrus-ը չնի։ Ինչև ես արեցի, ինչով եւ ես դրեցի իմ համակարգը ու ոչ մի պրոբլեմ չունեցա, իհարկե։ Ինքը ավելի հեշտ է արդեն տեղադրել դիսկի վրա, զապիսանել ունենալ, ինչին ես հետո է կանրադառնամ։ հա Ա- <coughs> <bén> ուրեմն link-ը կլինի կոնկրետ վիդեոյի տակ ըը ինչ որ պետքա նորից զգուշացնել կամ որպես ինֆորմացիա տալ էլի բանիտակ կլնի վիդեոյի տակ ը երևի թե ասվելացնելու բան չունեմ միայն այն կարամ ասեմ որ ես այս ծրագիրը արդեն երկրորդ օրնա օգտագործում եմ ինքը շատ լավնա նո երկրորդ օր ոնց որ չի բոլորը որովհետև 89 օր ունեմ լավ մի խոսքով բայց մեկ ու կես օրն էլա բավական իրավարա ես տեղադրել էի բոլոր ծրագրերը es կոմպի մասին չի, ուրիշ համակարգի մասին է, որի միջայլոց նոութբուք էր, բավական հին նոութբուք էր, ինքը Core 2 Duo էր տեսի ряայի, պրոցեսորով, իրավура 2 GB DDR2 RAM-եր դրած, ես իրավура սա դրել եմ ու պատկերացրեք, ինքը բավական լավ էր աշխատում ու ոչ մի խնդիր ես չունեցա, իրավура տեղադրելով Photoshop, and the TeamViewer եւ այլն, եւ այլն ամեն ինչ կար իրավура ու ինքը աշխատում էր շատ լավ, sense asa շուստրե աշխատում էր ինքը խորթեմ տալի օգտագործել, փորցել, մանավանդ եթե ձեր համակարգիչը բավական թույլ է, բայց արդեն հոգնել եք 7-ից Windows կամ ինչ-որ ավելի վատ XP-ից, չնայած իմ համար XP-ն միշտ կմնա ամենաստաբիլ համակարգերից մեկը, որը եթե մի քիչ աշխատեին, եթե Microsoft-ը ուզեր, ասենք, մի քիչ դը ձեր մեկնել հին համակարգեր զիգող մարդկանց ինքը դրա ռեբրենդինգը կաներ, եթե կայլ այդ բարը օգտագործել հիմա։ Ահա, մի խոսքով այսքանը ուրախ կլինեմ, որ նայեք, հավանեք։ Հնարավորա վիդեոընդհացքում շատ խալներ ասած լինեմ կամ մի քիչ ա, այն vorak-ը տված չլնեմ, բայց մի խոսքով կարևորներ համակարգը ներկայացնել։ Ստեսցում։